Գյուղերում եկամտի հիմնական աղբյուրը գյուղատնտեսությունն ու անասնապահությունն են, իսկ դրանց հետ կապված հիմնական խնդիրները հայտնի են բոլորիս։ Բացառություն չի կազմում նաև Գեղարքունիքի մարզի Արտանիշ գյուղը։ Ռոմեր Աղուլյանի խոսքով իրենց գյուղացին աշխատող է, բայց շատերը գումար չունեն, որ անասուն առնեն, իսկ տունը գրավ չեն վերցնում։ Ակբանա խոսքերան վետեբենարի գակնա կամուրջնա նոր բանկերի ոչմ կոնվերսնա Յունի բանկնա Արարատ բանկնա, բայց որտեղ դիմում են, ասում են ունեք անասուն, տալիս է գյուղ վարկեր, տուն չեն վերցնում գրավ, գյուղը քաղաքի տունն է լինի խոսքերան Սևանում։ Մարդիկ կանգնում են խնդրի առջև և դրա համար էլ հեռանում են երկրից։ Ունեն ցանկություն մնան, պահին, խոտերի ունեն, դաշտերի ունեն, բայց չունենք հնարավորություն, որ այդ մարդիկ գոնե գումարով մինիմալն է մի հատ ապրելակերպ ստեղծին։ Կարծես թե նման իրավիճակից դուրս գալու փրկության ուղիները մի փոքր այլ պետք էր պատկերացնել, սակայն ըստ Ռոմել Աղուլյանի, մեր հույսը հավատքը մի կացմետի վեր, որ մարդիկ աշխատի։ Հանքը շահագործվում է 95 թվականից, սակայն այսօր շահագործման թույլտվության ժամկետը սպառվել է և նոր հասարակական լսումներ են անցկացվել գյուղում։ Ըստ գյուղապետի գրության, համայնքը միաձայն կողմ է արտահայտվել հանքի շահագործմանը, սակայն հասարակական լսումների ժամանակ էկոլուրի խնդրանքին ներկայացնել ծրագիրը և փորձաքննության արդյունքները ոչ ընկերությունը, ոչ գյուղապետը չարձագանքեցին, պատճառաբանելով, որ փաստաթղթերը իրենց մոտ չեն։ Մենք հիմա կարող ենք գյուղում, գյուղապետարանում ծանոթանալ այդ պրոյեկտին։ Կարող ենք դե ոչ։ Ինչոր մեկը կարող է։ Հիմա դեկին ինքա դուք անընդհատ նույն բանն եք ասում։ Մենք տվել ենք ծանոթացել են հետա վերադարձրել մեզ։ Եթե ձեզ հետաքրքիր է, այս պահին այդ մարդը չունի, անընդհատ նույն հարցը տալիս է։ Չի եք վերցնում ֆունդամենտը այդ նախագիծը։ Ես նախագիծ չեմ ասում, ես կարծում եմ օրենքը, ես մարդ եմ, տարվա նախագիծը։ Դուք ոչ ուզում 100 տարվա նախագիծը։ Բան չեք նորից ներկայացրել, ինչի՞ համար։ Նորից եք ներկայացրել, կարող նորից ներկայացնել, նորից եք պրոյեկտ տալել։ Լավ է կարել։ Քչծրել ենք արտադրություն, լավ է կարել։ Բակաս հանքը ժահագործողներից գյուղի միակ խնդրանքը այն է եղել, որ աշխատանքի ընթացքում ճանապարհները ջրվեն, որպեսզի փոշիչը բարձրանա, իսկ այլ վնասներ ու վտանգներ նա չի արձանագրում։ Որպես միկալոգի համար ոչ մի վնաս գյուղի համար, Սևանի համար, կրկնում են, այդ ջրերը ոչ իր հասնում անդեղ, իսկ չեն կարողանում իրենց բաները ջրին կարտոշկի քիչերին։ 758 բնակիչ ունեցող Արտանիշ գյուղը, որտեղ միայն 43 մարդ է աշխատում հանքում, համաձայն է ապրել հանքից ընդամենը մի քանի մետր այն կողմ, անտեսելով բոլոր հնարավոր վտանգները, միայն թե աշխատանք ունենա։